Всем привет, ребятишки! Как ваше настроение? Сегодня мы направляемся в столицу Калифорнии, Сакраменто. Как звучит? Эти апельсины еще с Фресно везем. Мы их никак не можем съесть. Эти лимоны мы еще с Фресно везем. Эти апельсины с лимоны, они соседи. Լավ, եթե լինելու բարի ճանապարհ մեզ եւ ինչ է լայքա ինչ է ասում։ Like մեջ արեք, like մեջ։ Հա, խնդրում եմ այդ լայք մեջը չմոռանաք։ Хорошего время проводить. Լայք մեջ անենք։ Հաղորդման հովանավորներ Next Gen Vision, Glendale-ում ճարտարապետական ընկերություն, Roser, մազերի հարդարման պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոցներ տղամարդկանց համար։ Good morning, Mr. Arnold. Չէ, ոնց կներեք։ Ինչ Արնոլդ չէ, Սարգիս։ Ապեր չեն գնում Arnold Schwarzenegger-ին տնա։ Ինքը ռեպետիցիա է անում, էլի, դու չհասկացա։ Դուք իմ սիրած դերասաններից եք բացած։ My favorite actor. Hello, my favorite actor детства. Hi, you are my favorite actor. You are my favorite actor. Can I take picture with you? Hi, you are my favorite actor. Ուսեն սպասեմ ձեռը բերել։ Ձերը թուլացած դրամա ֆեվրետ։ Չէ, սենց անեմ որ նամյոկ տամ էլ ասեմ ապեր։ А у тебя, Саркис, ты же актер, неужели ты не хочешь Жан-Клод Ван Дамма встретить, Арнольд Шварценеггера, как говорят у нас в Армении? Բայց ես ավելի շատ Դենիրոյին եմ ուզում տեսնել։ Ինձ ուզում եք Ես քենից արդեն զզվել եմ։ Предлагаю начать сегодняшний выпуск. Я думаю, он будет очень интересный. Набери Арнольду, скажи, что мы будем скоро. Hi, my friend. Yeah, of course. I will be back. Пойдем. Сакраменто, столица Калифорнии. Сакраменто тоже контрастный город. В каких-то местах ты ощущаешь себя как будто 100 лет назад. В каких-то местах это какая-то деревня, помойка. В каких-то местах это вау. Սակրամենտոյի մասին իմանալու համար պիտի նախևառաջ մի հատ հասկանաս թե Սակրամենտոն իրանց ինչ է ներկայացնում։ Սակրամենտո Քաղաք Միացյալ Նահանգների արևմուտքում, Կալիֆոռնիա նահանգի եւ Սակրամենտո շրջանի մայրաքաղաքը։ Բնակչությունը մոտ 820,000 մարդ։ Այստեղ հով է անձրևոտ, տարվա ընթացքում երբեմն մոտ 2-3 անգամ ձյուն է տեղում։ Հիմնադրվել է 1848 թվականի դեկտեմբերին Ջոն Սաթեր կրտսերի կողմից։ Եվրոպական գաղութացումից առաջ գետահովտի տարածքը բնակեցված է եղել հնդկացիական ցեղերով, որոնք զբաղվում էին որսորդությամբ։ 1799 թվականին հովիտը հետազոտվել է իսպանացի ճանապարհորդ Գաբրիել Մորագայի կողմից։ Հիացած լինելով բնության գեղեցկությամբ եւ հարստությամբ, Մորագան բացականչել է El Somo El Sagrada Sacramento, որը նշանակում է դա նման է Սուրբ Ընծայի։ Այստեղից էլ առաջացել է բնակավայրի անվանումը Sacramento։ Ну, Сакраменто в целом мне не впечатлил, но меня впечатлил Капитолиум. Oh my god. Այդ շենքը պիտի տեսնել Կապիտոլիումը։ Իրանց քաղաքապետարան, մարզպետ ինչա հայերեն ո՞նց է նահանգապետարան։ Իվան Վասիլևիչ մինա այդ պրոֆեսիոն տեսել եք, չէ՞։ Այն որ կանգնած է բանը, ցայրը սենց անում։ Լեպոտա, Ռոսոտոդը լեպոտա։ Սուրեն չգիտես ինչի պիտի Շվարցենեգգերին տեսնել այդտեղ։ Գլուխ էր հարթուկում։ То, что мы видели в детстве, и те вещи, фильмы, там, музыка и так далее, то, что нам дает некие эмоции, да, у нас в голове живет до старости. У меня в голове жил Арнольд Шварценеггер. I'll be back. Arnold!
Arnold! Հեսա սնայպերն դեղից թողելի է բյա։ Չպարզված հանգամանքներում մահացավ։ Ախպերագեդոր յաղեմ պիլդվեի։ Յուլիա աղեմ պիլդի։ Դուրը բացվեց, նայ, դուրը բացվեց։ Սնայպերները հել են, սուրը։ Thank you, sorry. Վաղացավ ապար։ Hello. Excuse me, just quick question. Right there? Yeah. Thank you. Quick question, what are you Быстро спрошу, типа. Quick question, where is Arnold Schwarzenegger? Quick question. Quick question. Ոնց են մտնում, այսենց։ Excuse me, quick question. Where is Arnold Schwarzenegger? Third floor? Third floor, yeah. Okay, ասма երրորդ հարկում է։ Արմիտ արագացնեք տղեկ։ Sorry, excuse me, sir. Where is Arnold Schwarzenegger? I want a picture with Arnold. I come from a little country, Armenia, and I want to see Arnold Schwarzenegger in a good I have Armenian friends. Wow! Just portrait? Yeah, it's just a portrait. Oh, you're looking for him specifically? Yeah. He's not in the building. He hasn't been in the building. Where is Arnold? Ну, я, конечно, знал, что его я там вряд ли увижу, но внутри какая-то надежда, что вдруг он просто вот, ну, как мы, просто как приехал там с друзьями увидеться. Ես էլ չասեցի, որ Շվարցենեգերը շուտվանից էլ Կալիֆոռնիայի նահանգապետը չի էլի։ Չէ, ես չեմ տեսել տակակ սուխանը, որ Arnold Schwarzenegger-ին չտեսա։ Բայց գորը նկարը տեսանք։ Մեծ ֆոտո արա։ Arnold Schwarzenegger։ Если честно, вы похожи чуть-чуть, если бороду сбреешь. Աբա դստական հայ էր ոնց որ, չէ։ Он просто сказал, что у меня друзья армяне. Հայ չէ։ Սա հայն ապես սա։ Внутри Капитолиума очень красиво. В целом стиль вот этот деревянный, такой, ну, с высокими потолками. Масштабный очень интерьер. Нравится такой стиль, нравится сделать там фотографию, снять видео и уйти. Знаете, о чем я думаю? Представьте, если бы мы работали в одной структуре вот здесь. С утра Starbucks, кофе, в костюме. Однозначно я бы там не работал. Իհարկե ոչ։ Но честно, меня это привлекает. Դու տես քարակուսի բաներ սիրում ես։ Привлекает быть в костюме, по утрам заходить в Starbucks, идти какие-то дела решать. Но это очень такая, знаете, тяжелая работа, тяжелая в плане морали. Շատ դեպքեր է եղել, որ ես Հայաստանում կարայի նման տեղեր աշխատեի, կաստամաս հակնեի, գալստուկս հակնեի, 3 հատ նախադասություններ կպցնեի, ժողովրդին խաբեի, չէ։ Я бы не хотел ни за какие деньги работать в Капитолиуме. Мне кажется, это не наше. Подожди. Ну, наверное, нет. Если будут большие деньги, то, наверное, может быть, и работал. Если Арнольд Шварценеггер там работал, ну, наверное, я тоже. Короче, я запутался, я не знаю. Եվ այսպես մեր ճանապարհորդությունը շարունակում է, մենք եկել ենք California State Railroad Museum։ Oh. It's perfect. So this is our, Wow. most steam locomotives are built like this one, with the smokestack in the front. Կավայ սոր գանք ստեմն։
Мне всегда нравится посмотреть в прошлое, в историю. Потому что когда ты не знаешь историю, ты не видишь то, что было, как было, ты не понимаешь, какой процесс, какой прогресс прожили люди. Ты не видишь, как шло время. Понятно, что история имеет место быть, но без истории никуда. То есть на истории строится будущее. Ну, не знаю, мне это нравится меньше всего. Ոնց է եղել Սակրամենտոն, չէ, ասենք սկզբից ոսկի բան է եղել, գտել են, սաղ եկել են այստեղ, զարգացել է, բայց հետո ոսկին վերջացել է, Սակրամենտոն մնացել է, մարդիկ գնացել են։ 1857 բավականին զարգացած քաղաք է եղել, էլի, ինչ շենքեր են կառուցված եղել։ Ոնց հասկանում եմ, բավականին գյուղատնտեսական տարածքել է եղել Սակրամենտոն, որովհետև այնտեղ պահածոներ, մրգեր, այստեղ գյուղատնտեսական մեքենաներ։ Эси աղվեսը, вот это лиса. Окей. Я угадал. Давай. Давай, потом. Էսի Շատ էսի կարող է գայլ լինի։ Շատ լավ գայլ է։ Ինչ դեմք ունի, էս գայլը։ Էսի բայց սիրուն, էսի ոչխար է հաստատ։ Բայց, ես ոչխար ես տեսել։ Շատ լավ ոչխար, կայոտ։ Իրոքից։ Դա ինչ կայֆ է։ Սա ինձ կարա մի հատ ֆոտոն է կարեք։ Խի։ Տենց ենք ուզում։ Վազուխի ես ուրիշ տեղ է խոսում։ Դու նա ֆոտոյի կարաս պատասխան։ Ո՞դ ասես կարակ։ Հա, դու ասա ես չեմ կարա։ Դե ես չասում չէ։ Հա։ Ասա։ Значит, мы в старом городе решили с Суреном обменять пакет лимона и апельсинов на что-то другое. Մեր գյուղերում տեսել եմ սովորել եմ, էլի մարդիկ ապրանքի փոխանակություն անում։ Մենք ահա Սակրամենտոյում էլ լինի, ռիվալվերի հետ փոխենք դրան։ Ну смотри, мы столько лимона отдаем. Hello։ Ես սկզբից ուզում էի ուրիշ բան անեինք, ռիվալվերներ առնեինք ու բայց այդտեղ կաուբոյսկի գզոցի կազմակերպենք իրար քաշենք կրակել, այսինքն իբր այս տարածքն իմն է, տարածքը ոսկին է, տարածքը սուրինն է, բայց չգտանք ռիվալվերներ չգտանք։ Ու գլխարկներն էս են, էլի։ Հա, բայց գլխարկը քարով չեն, արի գլխարկ դնենք քարով խփենք։ In our country tradition change So change something for something. yeah, lemons, orange. You give me for memory anything. Sorry, I can't make that decision. It's- I'm not the owner. Մենք մի քիչ նենց էմոցիոնալ մարդիկ ենք, չէ՞, սարերում մեծացած ինչ-որ մի բան այդ աղջիկը այդ կոմպյուտերը դեմքով աղջիկը որ չտվեց դուրս եկանք այսի չեն էս ամերիկացիները բան sense չեն էլ մտածի կարող հա հետաքրքիր լինի ինքը իր ջեբից տա ասենք 10 հատ լիմոն տանի մի բան անի իր տան Հա, կամ просто ասենք ձեր լիմոններ պետք չախ բերան։ Оказывается, прям рядом есть другой человек, который мыслит абсолютно по-другому. У него в голове другой мир. Okay, եկեք ստե փորձենք լիմոնը։ Garden orange. It's not from shop or so, from. We give it all to you, and you give it something for us. For memory. Yeah. How about you give me one orange and you can grab 10 pieces of taffy? One orange and 10 I pieces only of. need one orange. Говорит, давайте мне один лимон, один апельсин и берите по 10 конфет. It's special for you. Two lemon, all right. Yeah. Thank you. 10 հատ կամ 10 հատ, քան 3-ը 10-ը բաժան 3-ի, մարդս 3 հատ։ 1 2 2 3 3 Thank Have a you. good day. And by the way, what's your name? Philip. Philip. This is the great guy Philip All right. from Sacramento. You go Sacramento And you don't have money, and then just go. Yeah. Люди живут везде, и везде они разные. Поэтому здесь в течение вот этих 2 минут мы увидели большой контраст. Жизнь всегда познается на контрасте. Excuse me, which you love more? I'll take a lemon. Okay. Perfecto. Perfecto. Have a good day. Thank you. Օսկարից օգտվելով ես քեզ մի քանի բառ եմ ուզում սովորեցնեմ հայերեն։ Նախ Նախ էտի հայերեն չի։ для начала Մի րոպե, հələ հայրեն գնի Սակրամենտո ու գնանք։ դու հիմա պետք է քո անունը գրես։ Էս վտարնա, էսի օտարնա։ Բայց շատ դժվար կլինի իր համար։ Եթե ոտ առնա, այդի ոչ։ Գիտեմ, ոնա, էս էլ օնա։
Ապե Էս մի էս բարձր այդքան մի անգամից գրի ոպրծի։ Օպերալի ճիշտ ասում, արի։ Ինչ անգել։ Ասի հերոկլիպ հայացքից Դե էս մանկավարժներ ջան, ես հասկանում եմ ձեր գործը։ Օսկալ, այս բան չի գրվում, Ոչ էլ էս on։ մեկ էլ էս չի գրվում։ Էս էլ գրվում է մեծատար։ Մեծատար։ Հիմա մի հատ քո ձեռքով այդ գրի ստեղ։ Առաջին անգամ Օսկալ Մարկարյանը գրում է հայերեն։ Ես հայերեն գիտի։ Ախպերեսի գիտի, ես դու մեզ խափում ես։ Նե։ Արա լավ է հիշում եմ։ Էս էլ իմ անունն է։ Ճանապարհ, չէ՞, սենց է։ Այս ոնց է բանկությունն ենք հիշել, ինչ ասես արեցի։ Յունը մեսից ապրիլի։ На. В этом городе запомнилась картина, когда девочки снимали ТикТок. Не помню, Саркис или Сурен сказали, пойдемте вместе с ними снимем. Не то, что пойди попросить там разрешение с ними снимать. Нет, они снимают, мы им мешаем. Ասես գնա կոնտենտ անենք։ Արա ասեցի հələ նայ, տարիքը նայ, այսօր եկուս թորես ունենալ, թորների տարիքին են, ինչ ես ան։ Հələ ասա բա դու քեզ նայ, ես էլ հետներ եք գնացի, շո ապշմաններ արեցինք։ Когда я всегда говорю про спонтанность, я это и имею в виду. И мы просто все вместе прожили хорошие эмоции. И все. Ничего серьезного. Զգացել եք քանիսն է ժամը հələ 2-ն է։ Ժամանակը չի գնում ստա։ Երևի շարժումից էլի մարդիկ ավելի դանդաղ են, չէ, ավելի հանգիստ։ Լոսում են, ի՞նչ է կատարվում։ В Лос-Анджелесе не успеваешь жить очень Չէ, быстро. ազարտում ես արդեն ասում եմ, բարի գիշեր բարեկամներ, ձեր ցավը տան։ Շատ լավ դեր է։ Շատ լավ տեղ ենք եկել մանչես։ Վստի էլի։ Չերի ես իսկական։ Երեք լսում էի, դու իր դեմքին չէի նայում, ասում եմ Սարգիս, я боюсь։ Որ քո տարիքին դառնամ, ես ինչ եմ լինելու։ Ես գիտես ինչ ասես։ Սսի մեր հետ շփվի ապեր։ Միշտ, Դե շփվում է էլի։ միշտ։ Քո ասած խոսքերն եմ կրկնում։ Ուրեմն Աստված իզուր չի ոսկին բերե մեր հետ շփվեցրել։ Կամ օրինակ դու կարամ նույնը հակառակ ասեք։ Դու ինձ ես լրացնում, ես ոսկին, ոսկը ինձ, ոսկը քեզ։ Ուսանց ոչ եմ գրոպա է էլի ինչ որ։ Мы друг другу нужны, ребята. Այս հրատակ տարոնը պետք է մի հատ Տիտանիկի երաժշտություն ունենա։ Ну, значит, погуляли в Сакраменто и решили сходить в гости. Գնացինք Հակոբյաններ ընտանիքին հյուր։ Բարև ոնց եք։ Լավ եք։ Instagram-ով իրար գիտենք, հիմա ասես գիտենք։ Բարև ես, Սուրեն անունես։ Հետի ձեր Էդի լոգոն է։ բանը, չէ, տունը ումից որ առանք մեզ ինքը նվեր տվեց։ Ինքն է որոշել է ձեր լոգոն։ Հա, Բաբա շատ լավ։ դիզայները։ Շատ լավ է իրոք։ Потрясающий дом, семья. Нас так тепло приняли. Իսկ Սարգիս դու նվագել գիտես։ Հուզվեցի։ Այնքան գեղեցիկ էին նվագում աղջիկները, որ ես որոշեցի ինչ-որ բան արտասանեմ։ Եվ ինձ լսելով կարող են ասել. գժվել ես ինչ է։ Եվ ես էլ կասեմ այո, գժվել եմ։ Ինչու՞ չգժվել։ Իսկ գժվելուց չեն սիրում ու ատում։ Իսկ գժվելուց չէ փայտը ջարջատում։ Ծառերն են փտտում, գժված են անշուշտ։ Երկիրն է փտտում, գժված է անշուշտ։ Սերմենը մինչև կարգին չգժվեն, բերք չեն դառնալու։ Թաթերը մինչև կարգին չգժվեն, ձեռք չեն դառնալու։ Բառերն էլ մինչև կարգին չգժվեն, երկ չեն դառնալու։ Ախուր էր, թե մենք միշտ գիժ լինեինք։
Հաճելիորեն մեզ զարմացրեցին աղջիկները շատ լավ նվագում էին։ Սամվելը Որթին Գևորգի հրաշալի բիզնեսմեն է, իր մասին դեռ կլսենք, համոզված եմ։ Ուրախանում եմ, որ հայը արդար քրտինքով ճշմարիտ կարողանում է կառուցել իր ապագան ու նաև դրանով մեր ազգանունը բարձր պահել։ Ոստեղ նենց գիրք չկա, որ Սամոն չի կարծացել։ Այս բոլոր գրքերը։ Հա։ Ոնց որ կա օր, որը ոնց որ ամեն մեկից մի խոսքը պետք է։ Godfather-ը հիշացնում է Պապայից իրար հետ, Բրուս Լին-ը, որ ասում է պարտությունը իրականություն չի, մինչև դու չես ընդունում էդի, որ պարտություն չկա։ Մակեդոնացունը շատ եմ սիրում, ասում է ոչ մի բան, ոչ մի անհնարին բան չկա նրա համար, ով ունի ցանկություն։ Ու ինքն այն մարդն որ 10 տարում աշխարհը ժամանակ գրավեց։ Ստիվ Ջոբսին էլ ասում է այն մարդիկ, որ այնքան խենթ են, որ դու նոր ասիր գիժ։ Այն մարդիկ, ովքեր այնքան գիժ են, որ կարան մտածեն աշխարհը կփոխեն, իրանք են, որ փոխում են։ Ոնց են ըստ հայերն իրար հետ, ինչով են զբաղվում, ինչ են անում։ Հիմնական հայությունը Սակրամենտոյի հոգևոր ժողովուրդն է։ Այդ ժողովուրդը 93 թվին որ եկել են, հիմնականը Շամյանից են եղել։ Սակրամենտոյում շատը շամյանցիներ են, մեկ էլ Երևանի հայեր հիմնականը։ Պարսկայ Բերութայ, այստեղ համարյա ես քիչ են։ Իսկ դուք որտեղից եք եկել։ Երևանից։ Մենք արեշցի ենք։ Ինչ ունի Ամերիկան, որ ոչ մեկ չունեն, ու դրա համար էլ սա Ամերիկան է։ Նայ, Ամերիկայում նայում ես մարդիկ, ով 0-ից սկսել են ու մեծ բաներ են հասել։ Ամերիկան տալիս է հնարավորությունը։ Ամերիկան ունի capitalism, էկոնոմիկա, կոմունիզմ չի ու socialist չի, որին որ ուզում են փոխեն։ Capitalism նշանակում է թե դու լավն ես, ուրեմն մարքեթը պիտի գնահատի քո լավ լինելու, դու կարող ես առաջ գնաս։ Մարքեթը գնահատում է քեզի գումարով։ Հիմա եթե դու լավ մարքեթինգ ես անում, կարող ես ռեկլամ անես, բիզնեսը տեսնում է, չի ասում ինքը սրա ծանոթն է, կամ նրա ծանոթն է, վերցնեմ մոտս, ասում է չէ, ինքը գործը լավ է անում, ես իրան վերցնել եմ ու վարձատրել եմ, որովհետև ինքը գործը գիտի։ Ու դու կարող ես առաջ գնաս։ Եթե դու մի բանի մեջ լավ ես, Ամերիկան էկոնոմիկան այնց է ստեղծել, որ դու կարողանաս առաջ գնաս ու հասնես գագաթին։ Ու մարդն է իր ռեսուրսը, ու ինքը դրանով է զարգանում։ Հա, ու աշխարհի բոլոր տեղերից ինչքան ոչ ստանդարտ մտածող մարդիկ կան, որոնք ձգտում են գան ստեղ։ Բանվորի կարիք է լինում, չէ՞։ Էմիգրանտները գալիս են, բայց արդեն ստեղի մարդիկ էլ բանվորություն չեն անի։ Իսկ էմիգրանտը լրացնում այդ բանվորի տեղը։ Այն ամենա, ասենք, ցածրից սկսում են, որը ժամանակ հետո նրանք այդ գործը չեն անի, բայց իրանց փոխարինողը կա։ Դրա համար համակարգը շատ ուժեղ է այս Ամերիկայի։ Ռուսը լավ խոսք ունի, չէ, ասում է Volk is city, ovцы целы։ Էսի այդ երկիրը նա։ Այստեղ բոլորը կուշտ են։ Դու Ալխեմիստը կարդացել ես, դու էդի կսիրես։ Ինքը շատ հայտնի գիրք է։ Դա նկարեմ։ Չեսի տալիս եմ քեզ։ Դու շատ լավ որ ուզում ես ասես, բայց ես անգլերեն պրոստը Գիտեմ, կսովորես հետո։ Okay։ Տեսնեմ ինձ ինչ ես տալիս։ Էսի դու այս գիրքը գիտես որն է։ Էսի Marcus Aurelius-ին գիտես, ամենաուժեղ փիլիսոփան է։ Ահա։ Ռոմեական Ավրելիուս, հա, անգլերեն որ Էսի իրա գրած սաղ տողերը, որ իրա տետրի մեջ գրել է, հավաքել են այս գրքի մեջ։ Լուրջ ես ասում։ Շատ ուժեղ գիրք է սա։ Էս էլ օքսին։ Էսի Ogilvy-ն է եղել, անգլիացի։ Ամենաուժեղ մարքեթինգի մարտեկոլոգն է եղել, ու ստեղծել է ամենամեծ agency-ն աշխարհի։ Ու մենք պետք է հիմա սամին խոսնանք, որ պետք է կարդանք։ Я хочу прочитать эту книгу, мне интересно, что эта книга мне даст. Мне кажется, что я много чего заберу. Մենք այն թիմն ենք, որ ձեր երազանքը կդարձնի իրականություն։ Միտք, դիզայն, ոճ ու պրոֆեսիոնալիզմ։ Ամեն մի գիծ, ամեն մի լուծում մեր թիմի կողմից մտածված է։ Հաստատված ու ստորագրված որակի երաշխիքով մնում է կառուցել։ Next Gen Vision, ճարտարապետական արվեստ։ Մազերի հարդարման պրոֆեսիոնալ կոսմետիկ միջոցներ տղամարդկանց համար։ Ну, погода испортилась. Мы решили вкусно покушать. Ну, в общем, зашли в ресторан. Hi, how are you? 4 person. 4? Yeah.
Мне нравится атмосфера вот этого шумного ресторана, когда ты можешь спокойно сидеть, кушать, разговаривать, что-то выпивать. Потом что-то ребятам стало скучно. Да, мы сидим там, сидят люди там, общаются. Все так цивильно, да, как любит Оск, да, например. Но что-то неопределенное тоже мне нравится. Сурен говорит, пойду какой-то бар-клуб найду. Պապիների հետ հետաքրքիր չէ էլի։ Եկել են այս ռեստորան, այդպես պատառակաղով դանակով, hi, how are you։ Չգրակ մի հատ մալազոժնի մի հատ տեղ, որ էներգիա լինի, բան, չգիտեմ, այդպես տարբեր տիպաժներ լինեն։ Այ, որ իմանայի sense սուրտան չի գա։ Hello, sorry, where is the bar? Dance, drink, around? Sense որ գնանք ես կմրսեմ, where I can find more people's energy. Dive bar. Okay, I check it out now. Okay, thank you very much. Have a good night. Hello, bro. Can I check? I will go and my friends can come back. Okay? Come on. Yoo-hoo! Мы были в ресторане «Гранж», поели 4 спагетти и $152. Давайте закругляемся. Идем, пока не поздно. У меня есть предложение. Мы достаем все карточки и предлагаем официанту выбрать, чью карточку он выберет. Кто платит за счет? Давайте. Ага. Карту дай. I'm not looking at all. Okay. You guys tell me when to stop. Стоп. Ko karta видишь, ты забыл? Sarkis, нафиг. Я не знаю, как так получилось, что я попал на $150. Но ничего страшного. Գնացինք։ Ամերիկանը իր խնդիրներ ունի էլի։ Ուր գնում ես private։ Դրանք չէ կարա ցույց տանք դրանք որտեղ են գտնվում։ Մա ինչ անենք։ Չգնանք։ You're good to go. Thank you. Ура, бетон каратек. Самый забавный персонаж в этом клубе это Оск. Քերրիցը նստած է։ Ну, я не любитель клубов. Не знаю, сидел и ждал, пока ребята закончат, чтобы домой пойти. Ես մի բերա սենց արի գնանք, ատա պայջոմ։ Thank you, good night. Не, на самом деле, люди всегда делятся на два типа. Кто обожает такие места и кто ненавидит такие места. У него сканер по-другому работает. Он начинает сканировать эстетику человека, как себя ведет, как одет, как разговаривает, какая атмосфера. У него как будто все в голове вот в таком направлении, да, работает. Все должно быть по полочкам. Дешевая очень атмосфера была. А наоборот, туда люди приезжают, чтобы вот просто, избавиться от этих установок, от правильности. Ладно, я сейчас Саркиса привезу. Как привезу? Принесу его. Ну, довезу. Вон он. Сейчас я приду. Не, сегодня Саркис не выйдет. Вы этого хотели? Что случилось? Ну, он закрыл глаза и говорит, Саркис. Он... Հենաբա։ Արի։ Hi guys. How are you? Yeah. Doing so good. How are you? Good, thank you. Սենց ուրախ զվարթ։ Ջան Спасибо большое за просмотр. Ասենք հաջողություն, չէ՞ մի հատ ենք լրջով մի հատ ասում։ Ասենք շնորհավոր։ Ну, на самом деле, выпуск был очень интересный. И я не знаю, кто, если не Джанапар, привел бы меня в Сакраменто. Со мной рядом Саркис Григорян, Сурен Карташан и я вами любимый Воскан Маркарян. Всем пока. Չդիմացա ժպտացի վերջում։ Like մեջ։ Արա, չմոռանաք like մեջ անեք։ Այդ like մեջից լավ բան չկա։ Դու ցել էի բանջեսել։ Не этот палец, а вот этот палец. Ճիշտ է։ Sorry. Это плохой палец, да? Ну, ты привык постоянно указывать, вот этот палец всегда. И жизнь тоже поменяется. Давай. Хорошо. Ժողովուրդ, չմոռանաք like մեջ անեք։ И подписываться. Джанапар. Всё.